Հեղինակ՝ Արմենուհի Մարտիրոսյան։ Պրիվետ, Ռոբ, Կոբրա Մարտակեր։ Աթոր ես ուզում, չես կարող լռել։ Ու միլիարդները թալանած ազգիս, կաշարք ես տալիս, որ գահի նստես։ Քեզ վանդակ էր պետք, թունավոր հրեշ, ծերացար սակայն մնացիր տգետ։ Լսիր, ծերունի, ինչ ես հաբրգել, որ շուտով մահն է լինելու նվեր, որ կյանքդ, հուդը, չես կարող գնել, բայց միլիարդները այնպես ես պահել, հասես հողի տակ պիտի վայելես։ Ով ինչ է տարել, հիմար ծերունի, ամբողջ քո կյանքը ծով էր արյունի, անմեղ զոհերի հոգիները այն, որ դատաստանիդ շուտով պիտի գան։ Աստված էլ չունես, ճղճի Մարտակեր, բայց ասո առաջ դեռ պիտի կանգնես։ Այնտեղ չես կարող պորնիկներ վարձել, որոնք քեզ համար պիցայով ծախվեն։ Նայիր քո կյանքին, չարք ապականված, քո տունը տուն չեր, այլ հասարակած, երգիչ դերասան լրագրող փնթի, քեզ են ծառայում հանուն մի լափի, նրանց էլ արյան քո ծովն ես քաշել, խեղդվում են քեզ հետ արյան ծովի մեջ, թաղվելու համար անգամ բախտ է պետք։ Մարդ մեռնելիս էլ թե բախտ չունեցավ, միլիարդներ ոսկի չեն կարող փրկել։ Ավաղ, չհասկացար կեղտոտ ապերախտ, որ խորտակվում են նավը քո հիմա, և կարևոր չեն հիմա միլիարդներ, հայր մեր սովորիր, աղոթիր Ռոբ, Աստծո դատը քեզ հասնում է արդեն, աշխարում չկա ոչ մի դատարան, որ դատի ինչպես Աստված է դատում, ծնկի եք հիմա, պղծված Սատանա, անմեղ զոհերի ձայներն են կանչում, պրիվետ Ռոբ, Պողոսն եմ ընկեր, Աստծո մոտ նստած դատիտ եմ սպասում, ես էլ քո այն բյուր վկաներից եմ, շուտով կլինենք մենք դատարանում, կասկածում ես դեռ, հավատա ընկեր, այստեղ չեն օգնի փող, աթոռ, պաշտոն, այստեղ չես կարող վարձել ստրուկներ, Աստված է դատում, նա է դատավոր, դե կհանդիպենք, քիչ է մնացել, ստրուկներիդ էլ փոխանցիր ստոր, որ դատը նրանց կլինի քեզ հետ, պիցայով սնվող ստրուկների քո, գիտես, այստեղ են Վազգեն ու Կարեն, ու Մարտի մեկի զոհերդ բոլոր, պրիվետ Ռոբ, օձի պես սողուն, ու Կոբրայի պես սաստիկ թունավոր, հեղինակ Արմենուհի Մարտիրոսյան։ Մեղադրանք է առաջադրվել Գորիսի քաղաքապետին։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն հայտնել է Գորիս համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանի կողմից պաշտոնյական լիազորությունները չարաշահելու, ապօրինի ձեռնարկատիրությամբ զբաղվելու ընդերքի պահպանման և օգտագործման կանոնները խախտելու, ինքնիրավչության և դիտավորության առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելու դեպքերով հարուցված քրեական գործի նախաքննության ավարտի մասին։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում իրականացված մեծածավալ քնչական և դատավարական այլ գործողությունների արդյունքում պարզվել են Գորիս համայնքի ղեկավար Ա. Արուշանյանի կողմից պաշտոնյական լիազորությունները չարաշահելու, ապօրինի ձեռնարկատիրությամբ զբաղվելու, ընդերքի պահպանման և օգտագործման կանոնները խախտելու, ինքնիրավչության և դիտավորության առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելու դեպքերի հանգամանքները։ Քննությամբ ձեռք բերված փաստական տվյալների համաձայն Ա. Արուշանյանը 2017 թվականի նոյեմբերից զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Գորիս համայնքի ղեկավարի պաշտոնը, նպատակ ունենալով Գորիս համայնքի Վերիշեն բնակավայրի վարչական տարածքում զբաղվել հանքարդյունաբերությամբ և հանքանյութի վերամշակմամբ, Վերիշեն համայնքի վարչական սահմաններում գտնվող 0.555 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողամասի նկատմամբ նախ գրանցել է Գորիս համայնքի սեփականության իրավունքը, այնուհետև Գորիս համայնքի հավաքանու որոշման պայն դրել է աճուրդի, միևնույն ժամանակ վերոհիշյալ տարածքում լիցենզավորման ենթակա ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու նպատակով Ա. Արուշանյանն իր ազգականի անվամբ և վերջինիս միջոցով հիմնադրել է սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, այնուհետև ընկերության հիմնադրման հաջորդ օրը 2019 թվականի հունիսի 14-ին հրապարակային սակարկությունների ծանուցման կայքում հրապարակել է ձևական բնույթ կրող հայտարարություն, նշված հողատարածքն աճուրդի միջոցով վաճառելու մասին։ 2019 թվականի հունիսի 15-ին տեղի ունեցած աճուրդում հաղթող է ճանաչվել Ա. Արուշանյանի ազգականը, որին համայնքի ղեկավարի որոշմամբ և կնքված անշարժ գույքի արգուվաճարքի պայմանագրով օտարվել է նշված հողատարածքը։ Այնուհետև Ա. Արուշանյանը Գորիսի համայնքի Վերիշեն բնակավայրի վարչական տարածքում համայնքին պատկանող ընդհանուր 12425 մետր քառակուսի մակերեսով արդյունաբերական և գյուղատնտեսական նշանակության հողատարածքներում 0.55 մետր քառակուսի ազգականի անվամբ գրանցված ևս 2 ընդհանուր 9146 մետր քառակուսի մակերեսով հողատարածքներում, ինչպես նաև մի շարք քաղաքացիների սեփականության իրավունքով պատկանող ընդհանուր 9309.8 մետր քառակուսի մակերեսով գյուղատնտեսական նշանակության հողատարածքներում վերոնշյալ ՍՊ
ՀԱՊ-ի ընկերության միջոցով ընդերք օգտագործման պայմանագրի կնքման, ընդերք օգտագործման իրավունքի լեռնահատկացման ակտի, ջրօգտագործման թույլատրելի սահմանային արտահոսքերի, սահմանային թույլատրելի արտանետումների թույլատվությունների շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման փորձաքննության դրական եզրակացության, հողերի նկատմամբ սեփականության կամ օգտագործման իրավունքի ձեռքբերման և դրանց նպատակային նշանակության փոփոխության ընդերքի մասին ջրային օրենսգրքի, հողային օրենսգրքի, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձաքննության մասին, Հայաստանի Հանրապետության օրենքների և ոլորտը կարգավորող այլ նորմատիվ պահանջների խախտմամբ 2020 թվականի երկրորդ եռամսյակից մինչև 2021 թվականի մարտի 10-ն ընկած ժամանակահատվածում վերանշված հողատարածքներում ապօրինաբար իրականացրել է լիցենզավորման ենթակա ձեռնարկատիրական գործունեություն և առանց պայմանագրի ընդերքի օգտագործման այն է ընդհանուր 25,939 ամբողջ մետր խորանարդ ծավալի ավազակոպճային զանգվածի արդյունահանում, ջարդման և մանրացման կայանի միջոցով վերամշակում և իրացում համայնքին, շրջակա միջավայրին և ընդերքում պարփակված օգտակար հանածոններին պատճառելով ընդհանուր 699,337 ՀՀ դրամի էական, անձանց 774,198 ՀՀ դրամի պետությանը, ընդհանուր 28,218,821 ՀՀ դրամի առանձնապես խոշոր չափի վնաս։ Բացի այդ, Արուշ Արուշանյանն իր ընտանիքին պատկանող մեկ այլ ՍՊ ընկերությունում 2020 թվական հունվար-փետրվար ամիսներին կատարած գույքագրմամբ արձանագրված շուրջ 33 միլիոն ՀՀ դրամ պակասորդի վերաբերյալ պարզաբանումներ ստանալու և պատճառված վնասը հատուցելուն հարկադրելու նպատակով 2020 թվականի փետրվարին ընկերության պահեստ է կանչել ՍՊ ընկերության աշխատակցին և վերջինիս այդ հանդիպման ընթացքում ֆիզիկական բռնություն գործադրելով և բռնություն գործադրելու սպառնալիքով որպես պատճառված ենթադրյալ վնասի դիմա փոխհատուցման միջոց աշխատակցից պահանջել է իրեն տրամադրել նրան պատկանող Nissan Pathfinder մակնիշ ավտոմեքենան, բանկում գրավանդել կնոջ հարազատներին պատկանող բնակարանը և ստացած վարկային միջոցները տրամադրել իրեն։ Իր մտադրությունն իրականացնելու նպատակով Արուշանյանը աշխատակցից առանց վերջինիս կամքը հաշվի առնելու վերցրել է ավտոմեքենայի բանալին տեխնիկական անձնագիրը, նրա անձնագիրը, ինչպես նաև վերջինիս կնոջ ծնողներին պատկանող Գորիս համայնքում գտնվող բնակարանի վերաբերյալ փաստաթղթերը, այնուհետև տան գրավադրման գործընթացը նախաձեռնելու նպատակով դրա փաստաթղթերն իր տեղակալի միջոցով վերադարձրել է, իսկ ավտոմեքենան շուրջ 42 օր մնացել է իր փաստացի տիրապետության տակ, այդ կերպ աշխատակցին զրկելով գույքը տնորինելու, տիրապետելու և օգտագործելու իրավունքից։ Ձեռքբերված բավարար ապացույցների համակցությամբ Արուշ Արուշանյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով, 188-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 291-րդ հոդվածի 2-րդ մասով, 322-րդ հոդվածի 2-րդ մասով և 113-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ և 6-րդ կետերով։ Նրա նկատմամբ, որպես խափանման միջոց է կիրառվել գրավ, պետությանը պատճառած վնասի չափով կալանք է դրվել Արուշանյանին պատկանող անշարժ գույքի վրա, վերջինիս երկու ընկերներին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 113-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ և 6-րդ կետերով, իսկ ՍՊ ընկերության վաճառքի գծով տնորենին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38-188-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Նախաքննությունն ավարտվել է և քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել դատավարական ղեկավարում իրականացնող դատախազին, այն հաստատելու և դատարան ուղարկելու միջնորդությամբ, ասված է հաղորդագրության մեջ։